Քանի անգամ ասել եմ, Նիկոլենց բախտը բերել է, որ ռուսները իրենց անլուրջ են վերաբերում ու չեն թշնամանում, որովհետև հայ ժողովրդի հետ դարավոր թելերով են կապված։ Բայց արդեն եկել է մի պահ, որ կարող է դա էլ հաշվի չառնեն։ Հիմա զգուշացնում են Հայաստանի Հանրապետության քաղաքացի ուշքի արի։ Այսօր Փաշինյանն ասել է, թե Պուտինի հետ պայմանավորվել են հունիսի երկրորդ կեսին բարձր մակարդակով հանդիպել։ Չեմ կարծում, նրանք սրան լուրջ ընդունեն, որ անգամ հերքեն կամ հաստատեն դա։ Նիկոլը տեսնում է իր վերջին արածների վտանգը, տեսնում է, որ իր շանսերը քչացել են ու հիմա փորձում է այս թվարկածս բոլոր շերտերին ազդակ տալ, թե ամեն ինչ լավ կլինի, ինքը կմնա, կպայմանավորվի ու արտահանման խնդիրներ չեն լինի։ Դա փրփուրից կախվելու փորձ է։ Կամ միգուցե սա Նիկոլ Փաշինյանի exit պլանն է, ինչպես ասում են, ելքի ծրագիրը։ Այս ամենը կարող է չի հասկանում նա։ Հասկանում է։ Հակառուսականությունը գեներացրեց, այդ ալիքի վրա գնաց եւ հարաբերությունները Ռուսաստանի հետ վերջնականապես վատթարացնելու, հասկանալով, որ լուրջ խնդիրներ են լինելու։ Իսկ միգուցե միտքն էլ հենց դա է, այս ընտրություններում տապալումից հետո նույն իր եվրոպացի հովանավորներին ասի. «Ինչ անեմ, ռուսները չթողեցին, ամեն ինչ արեցին, որ պարտվեմ», ու ինքը դուրս գա այս ամենի տակից։ Միգուցե երաշխիքներ ստանա որևէ երկրից, թե որ երկրից, կարևոր չէ։